հարգելի փոխնախագահներ, հարգելի գործընկերներ։ Ելույթս պայմանական փորձեմ անվանել տենց զրոների մասին, որ գոնե մի քիչ բյուջետային հանձնաժողովն է, թվերի հետ է կապված, բայց մինչ այդ նաև ուզում եմ պաշտպանել Ուժեղ Հայաստան խմբակցության իմ գործընկերներին, որովհետև ձեր խմբակցության պատգամավորը իմ կարծիքով վիրավորեց ձեզ, երբ ասաց, որ իր համար մեծ պատիվ էր ընտրված չլինել մեր կողմից։ Ես սպասում էի մինչև այս պահը մոտենալը թերթեցի, դեռ պարոն Վարդևանյան հրաժարական դիմում չի գրել եւ հուսով եմ չի էլ գրի, որտեվ հուսով եմ ինքը չի համաձայնվի, որ իր համար տենց կործանարար նվաստացուցիչ է եղել մեր կողմից ընտրվել եւ այնտեղ գնալը։ Եվ որ ասում եք, դե սահմանադրության պահանջ կա, անձերը ինչ կապ ունեն, դե ես էլ կարող եմ ասել, բա որ անձերը կապ չունեն, ինձ ինչի դեմ չեք քվեարկել, իմ մյուս գործընկերներին դեմ եք քվեարկել։ Տրամաբանություն կա անձերի մեջ, եկեք տենց շատ դրա հետևից չգնանք։ Հիմա քանի որ ասի զրոների մասին, հա, նաև չեմ հետևելու խորհուրդներին այստեղ իրենց տնտեսագիտության տենց ասպետներ հռչակած մարդկանց, որտեղ ես կարծում եմ, որ խորհրդարանը այն տեղն է, որտեղ պետքա խոսենք։ Ես ասեցի, որ առաջին նստաշրջանային եզակի տեղերից է, որ կարողանում ենք հարցեր տալ իրար։ Հետո չի լինելու, առավել 10 րոպեանոց ելույթներին երանի ենք տալու, չի լինում տենց բան, էլի։ Ու ես կխոսեմ էլի պետական պարտքից, շարունակելով պարոն Եղոյանի օրինակը, օրինակ, մի քիչ ավելի պարզացնենք։ 2017 թվականին կամ 18 թվականին, պատկերացրեք ձեզանից որևէ մեկը ունի մի հատ տուն ու մի հատ մեքենա։ Այդ ժամանակ են ձեր ասած Լիբանանը որ գար, գալու էր տաներ ձեր տունը եւ օրինակ ավտոյի անվադողերն էլ հետը, որովհետեւ ձեր ունեցած հնան, որ ասում ենք հարաբերակցությունը, 60%-ից ավել էր, այսինքն դուք ոչ տուն էիք ունենալու, ոչ էլ մեքենա էիք ունենալու, որ կարողանաք քշել։ Հիմա դուք ունեք 4 հատ բնակարան, 6 հատ ավտոմեքենա։ Եթե Աստված չանի այդպիսի բան լինի, բայց բոլոր մասնագետները ինձանից, ձեզանից լավ ասում են, որ չի սպառնում Հայաստանին, եւ շատ ուրախ եմ, որ Տիկին Մանուկյանը անկեղծորեն ասաց, այո, մեզ չի սպառնում այս բանը, որտեղ բոլոր ցուցանիշներով կառավարելի է առնվազն։ Եթե բայց այդ Լիբանանը գա, հիմա տանելու է երկու տունը եւ երկու մեքենան, բայց դուք կունենաք էլի մեկը երկու մեքենա, որը չունեիք 17 թվականին, եւ երկու տուն, որտեղ կարող եք ապրել։ Այս փորձեցի հնարավորինս պարզ ասել, երբ որ պարոն Շիրազ Մանուկյանը էլի բերում ասում է, ամեն անձի վրա դրված է 3000 թե 5000 դոլար պարտք, բայց այստեղի համայն հայությանը չեք ասում, բա բերեք այդ 10 միլիոնի վրա բաժանենք եւ ասենք համայն հայությունն է պարտք այդքան։ Ինչի՞ եք Սփյուռքին առանձնացնում, հարգելի գործընկերներ։ Եկեք չառանձնացնենք, բա Սփյուռքն էլ է, չէ՞։ Ասում էիք մեր Հայաստանի մասը, դե եկեք այդ 10-12 միլիոնով գնանք։ Հետո խոսվեց աշխատավարձերի էլի մասին։ Ես էլի եմ առաջարկ անում, ժողովուրդ ջան։ Եկեք աշխատավարձերը որ գա, մեր աշխատավարձերը 0 դրամ սարքենք։ Ես ամեն ինչ կանեմ, իհարկե որ դա չլինի, հիմա կասեմ ինչի, բայց եկեք 0 դրամ սարքենք։ Ու ինչպես ավագանիներին է թույլատրելի, թողենք, որ մենք կարողանանք բիզնես գործունեություն ծավալել։ Գիտեք ինչ կլինի դրանից հետո։ Ես ձեզ խոստանում եմ, որ առնվազն մի ամիս հետո ես կունենամ նույն մեքենան, ինչ ունի օրինակ Նարեկ Կարապետյանը, ինչ փող ունի օրինակ պարոն Ղազինյանը։ Եկեք 0 դրամ սարքեք, ասեք 0 դրամ, բայց ես թույլատրել է բիզնես։ Դա այն է, ինչը դուք էլի ուզում եք հետ վերադառնա Հայաստան, այդ օլիգարխապետություն։ Այո, այստեղ նստած են եղել մարդիկ, որոնք 10-20 տարի շարունակ չեն էլ նույնիսկ տեսել, թե այդ աշխատավարձի SMS-ը եկել է, թե չի եկել, որտեվ իրանք դրա վրա թքած են ունեցել։ Շատերին գիտեն, որ օգնականներին են տվել, օգնականներն են ստացել։ Այստեղ մի օգնական կա, որ հարցնեք, կասի։ Մեկ էլ գաղտնիությունից խոսվեց, էլի որ տեսեք, երբ որ ասում ենք հանրապետական, հանրապետական նկատի չունենք, որ տենց հա պարզ է, չեք կարող այդ արունակցական նաև կապ կա, չեք կարող։ Ասում եք գաղտնի ծախսեր, Տիկին Մանուկյան, դուք որպես պատգամավոր չկա բյուջեում գեթ մեկ տող, որը ձեր համար գաղտնի է։ Բայց ես հիշում եմ, գիտեք ով, օրինակ, ընդունեց այն ծախսերի մասին, որոնք դուք ասում եք, որ դա վատ է, ով ընդունեց այդ ծախսերը, որ դառնան գաղտնի։ Տեսեք, չեմ ասում լավ ա կամ վատ ա, բայց ով ընդունեց։ Որ բացեք ԱԺ կայքում, այնտեղ մի ազգանուն կա, որը նույնանուն է ձեր խմբակցության ղեկավարի ազգանունի հետ։ Այդ մարդն է կողմ քվեարկել եւ դարձել է այդ ծախսերը գաղտնի։ Հիմա եթե վատ է արել, ուրեմն պետքա գաք եւ նաեւ այստեղ պարոն Ալեքսանյան ասաց ինքնահայացմամբ ասեք, այո, սխալ են արել մեր, դե չեմ ուզում դառնա ընտանեկան բան, այսինքն մեր քաղաքական նախնիները սխալ որոշում են ընդունել, երբ որ գաղտնի են պահել ազգային ժողովի նախագահի, վարչապետի եւ հանրապետության նախագահի որոշ ծախսեր, որը ի դեպ ձեր համար էլի եմ ասում գաղտնիք չէ։ 0% հարկի մասին, քանի որ գալու է, ես անկեղծ ասած չեմ հասկանում մինչև հիմա այս միտքը, որ պարոն Կարապետյանը էլի նախընտրական շրջանում արել, ասել եմ, դե չէ, ակտիվ հետևել եմ, գիտեմ։ Ասում եք, վարչարարություն չի լինելու։ Այդ գիտեք մոտավորապես ինչ է, որ օրինակ, երբ որ Դավիթ Ղազինյանը իրացման տնօրեն լիներ հեցի, օրինակ, պարոն Կարապետյանը որպես ազգային բարերար որոշեր, որ բոլոր սոցիալապես անապահովներին, ասենք, հոսանքը ձրի է լինելու։ Անվճարան է, փող չենք վերցնելու ու այդ բնակարաններում հաշվիչ դրած չլիներ։ Ո՞նց էիք պարզելու, ես ինչքան եմ ծախսում, կամ անապահով եմ, կամ չէ։ Ո՞նց կարա հարկային վարչարարություն չլինի ու դուք պարզեք, ես փոքր բիզնես եմ, թե միջին։ Այդ ո՞նց է տենց լինելու։ Խնդրում եմ, եկեք բացատրեք, ո՞նց կարա այդպես հնարավոր լինի։ Այսինքն, ու դնում եք 114 միլիոնի շեմ։ Այս մասին էլի առանձին բյուջեի ժամանակ էլ եմ խոսելու, երկար է մի քիչ այնտեղ։ Ո՞նց կարա օրական 400 հազար դրամ շրջանառություն ունեցող մարդը 0% հարկ տաք, եւ դուք որևէ կերպ չգնաք ստուգեք, ինքը 400 հազար անում, թե 200 հազար անում։ Ո՞նց կարա վարչարարություն, ասում եմ, այդ նույնն է, ոնց որ հաշվիչները հանենք բնակարանից ու ասենք մինչև 1000 կիլովատ սպառումը անվճար է։ Ո՞նց եք պարզել, որ մինչև 1000 կիլովատ է։ Եվ ես ավելի ուրիշ առաջարկ ունեմ։ Հա, այս 0 դրամի մասով մի հատ էլ բան ասեմ, նոր անդրադառնամ։ Այստեղ շատ է խոսում արդյունավետության մասին, էլի առաջարկ անեմ։ Որ պահին, օրինակ, արդեն 16-րդ նիստն է, հա, Ղազարյան Էդգարն էր ասում, որ պահին գաք ասեք, ինչ բանաձևով ենք հաշվում, այստեղ հələ որ ձեզանից ամենաշատը պիտի որ պարոն Վարդևանյանը աշխատավարձ ստանա։ Որ պահին ասեք, որ մեթոդով ենք հաշվելու 16 օրվա ընթացքում հայ ժողովրդին պարոն Արամ Վարդևանյանը իր այնտեղ նստելով ինչ օգուտ է տվել, ես ձեզ խոստանում եմ, այդ ալգորիթմը վերցնենք, դնենք եւ մեր գործողումներն է կհաշվենք, ինչ օգուտ է տվել։ Երբեմն չի լինում այդպես։ Հա, պարոն Մխիթարյան, ժպտում եք, լավ է որ գալիս եք, ուզում եք լիկբեզ անել մեզ, բայց պարոն Վարդևանյան ձեզ կհուշի, որ կառավարության որոշումները երբեք ազգային ժողով չեն գալիս։ Կառավարության որոշումները հենց որոշումներն, այսինքն տոնով որ մեզ ուզում եք դաս տաք, նորմալ է, ցանկություն է, բայց կառավարության որոշումները չեն գալիս այստեղ։ Մենք էլ երբևէ կառավարության որոշումները ընդունող մարմին չենք եղել, որովհետև մենք օրենքներ ընդունող մարմին ենք։ Ու այդ 0% հարկի ֆոնին ես առաջարկում եմ հարգելի փոքր եւ միջին բիզնեսի ներկայացուցիչներ։ Ես կարծում եմ, որ եթե օրինակ հեցի գրասենյակը տեղակայված էր մոլում եւ դա պատճառաբանվում էր, որ այնտեղ շատ մարդիկ են մտնում, ինձ թվում է մենք կարող ենք նաև զուգահեռ օրենք բերել եւ ասել, որ մոլերը պարտավոր են իրենց տարածքի առնվազն կեսը տրամադրել փոքր բիզնեսին 0 դրամ վարձավճարով։ Ինչ վատ է, օրինակ, հայ գյուղացին թող գնա Դալմա մոլում, Ռիո մոլում, Երևան մոլում, որ չասեք մենակ ձեզ եմ ասում, էլ ինչ մոլեր կա, առինչ մոլում, անվճար 0 դրամ տեղ տվեք, թող գա այդ գյուղացին տեղ ծախի, լոլիկ ծախի, հոմպլեքս, բերեք, դրեք, եւ օրինակ կամ փոքր եւ միջին այլ ասենք արտադրականները Դալմա մոլում տեղ ունենան, էլի։ Եղել է այս 10 տարվա մեջ մեկին անվճար տեղ տաք, էլի։ Եկեք այդ օրենքն է կբերենք, 0% հարկի դեպքում բերեք էդ էլ առաջարկենք, թող մոլերում այդքան տասնյակ հազարավոր մարդիկ են մտնում, անվճար տեղ տվեք։ Ես առաջարկում եմ այդ ներկայացուցիչներին այդ ոլորտի, այս մասով շատ ակտիվ քննարկումներ ծավալել, կարող եք բողոքի ակցիաներ անցկացնել նաև Ուլնեցի փողոցում, պահանջելով մարդկանցից, որ այո, այնտեղ ձեր բիզնեսը կարող է իսկապես ծաղկել։ Եկեք անվճար տեղեր տանք մոլերում այդ մարդկանց։ Եկեք, այ արդեն սկսել է քաղաքական կոնսուլտացիաներ, այդ արդեն լավ է, այդ արդեն շատ լավ է։ Ես զրոյի մասին, քանի որ ժամանակ կա, պարոն Կարապետյան, էլի եմ ասում, եթե դուք ինձ կհիմնավորեք, ոնց եք դուք պարզելու, որ ես, Սիսակ Գաբրելյանց, որ բիզնես կունենամ, ոնց եք պարզելու, որ ես դարձա արդեն խոշոր բիզնես, կամ եթե ես օրական 400 հազար դրամ շրջանառություն ունեմ, 0% հարկ եմ մուծելու, հենց իմացա դառնալու է 401 հազար դրամ, դուք ինձանից գալու եք այդ 20% ավելացված արժեքի հարկման դաշտ 80 հազար դրամ տանեք, եթե տրամաբանությունը բացատրեք, ինչի ես պետք է շահագրգռված լինեմ 400 հազար դրամից 401 հազար դրամ առևտուր անեմ, որ դուք եկաք 80 հազարը տանեք, այդ էլ հիմնավորումը կբերեք։ Ի դեպ մենք էլ ունենք մինչև 24 միլիոն դրամ շրջանառությունը, կառավարությունը, եթե չեմ սխալվում, հայտարարել է, որ այդ շեմը բարձրացնելու են, կարծեմ 48 ենք սարքելու։ Հարգելի գործընկերներ, լսում ենք ամբիոնից ելույթ ունեցողին։ Բայց այդ մասով ես էլի դրա մասնագետը չեմ, մի օր, օրինակ, մի հատ փոքր արտադրություն եմ բերելու, կամ արտադրանքն եմ բերելու, ու մենք տեսնելու ենք, թե այդ արտադրանքի մեջ ինքնարժեքը ինչքան է անում այդ, որ դուք 10 եք ասում, բայց իրականում 10 չի, այլ մոտ 2-2.5 է, որտեվ եթե ինքնարժեքից հանենք այդ ծախսերը, նախընտրական շրջանում դուք մտել եք մի կրպակից, հացաբուլկայից գուլկի եք առնում։ Այդտեղ այդ ինքնարժեք որ 100 դրամ տվեցիք, ինքը ոչ թե 100 դրամի 10%-ն է վճարում, այլ հանում է այդ 80 դրամ այդ ալյուրի փողը, տեղի փողը, մնում է տակը 20 դրամ, այդ 20 Պարոն Գաբրիելյան, ժամանակը ավարտվել է։ Ես դա էլ կհիմնավորեմ։ Շնորհակալ եմ, մի քանի զրո էլ մնաց, բայց դա էլ հաջորդ նիստում։ Շնորհակալություն։